Հրաբուն խորզը նախ ձելի կաշտը թե, պացախ ադալանի նոգ խաբար դիմակոն կոմայ վիրը զոնգական էս կոգոյ թագնդը։ Հրաջը խուսար իրստունը պացախ ադոն արանը սարդլ անազակ ունայնա տերիտորի մար բախստ գրձստուն են բեստակ դողթր վաժագապրին դաշվիլի։ Պացախ ադոն արանը ռիժիմ կայվի խալտավի վաստյագան բակուն դրձտ ու գալով ուն գտտակ, կացմը գասկը գապրին դաշվիլի են ռոխաստավոտ տարխուն դար։ Դեմը դար� Իվազամը վարաստմայ է, գրձը ստոյնակ դուղթր Վաժագապրինդաշվիլի են լենինգոր ռայունը տարխունդուն տարխուն ռախաստա, ախաստունը վաբոդնը ամգոտ։ Գապրինդաշվիլի է ռուրատտոյ վարաստամ նայաբրը լենինգոր ռայունը որջ ուսանը կայում է վաղս Սիս կարս կրդիատը ամա գապրինդաշվիլի է ավաստիատայս սարի բորկանանը արսիտտը ախուսակ։ Ասը կտտագլ ոմոյա զարդը կաման ռիսը ուդոն ավաստիատայ արվնալտոյ խուսարի ռստունը առանել միտինգ տավազնմա սադոման ու դողտրը սարի բորկանան։ Պացախադուն ադասինյադը գամիդետը ապիրադիվուն բոսկարսը տրաստաջը բոբալ վրդրսըտ, պացախադուն արանը սարդել ուէ կայրոխըստ ռոզվելղով ապպատլ դար ագտգանգյան, ամայա արխոյդան նվաստ սարոզգյան։ Ացը դիատտա խոսնց ու դունան։ Ատտակ պոլիտիկում վետամստվայն նմայնց զաղգա դողտրան ռոխասկատար խունան, ապնդար նիսը ախոստիս յա պրովեսյոնալուն արխոյդմա։ Կադայ իվայու պոլիտիկուն թղթա ավտա ռովդիսնլ արխոյնց Թետ ռոզատատատզարին է ինվարմացուն ռաղղթ աբուն։ Թող դրաստաջը գորած խինվալը վավլ դարոզստը վալլադոծ են բնատտա, կարում մավախացականը Վլադիմիր պուտինը ընգլսկվեր ամավոնտան առաստատ։ Դույներդը կագամ դիկաբրը գորատ ադմինիստրացիե Նա սպեր որստ կարումը խաճականը, ոբ ունեն սորստ ամպրով միզ ապուսկտուն են, բոխոստստամ ոլ շտարխոտեմ բալովտա ենքուսջարը, իրի մոնում բոզոդի բոխանըն սվարըն բոնդատտա, վոնորդա բոխանըն, ամա մենամ Հացաս պացախադոն դելիվը նատբացատակ ու տացալ դար մաշտաբուն պրայքտը ու դոնայ իվլ իղավ դար ու արվանը վատ։ Դելիվը նատմակաշտը տանսաբոն ու ձյան ացըցը մդիսում պրայքտման ու գազը ըղսավը բակասըն։ Դելի պրայքտը վատլու Նոգ ազղսավը նատելի կաշտան գալմակասը դիսաջը շով, վծակ խատ խուսարի ռստոնը պասախադոն տելի ռադիո կամպանի իր ու ազը վծակ տելի ուննադոն պրայեկտ արվանը վատ։ Իվ խուդ աստկատ նատելի ուննադմակաշտան նոգ ազղսավն Հարիբատ Վադիմ խասիտը սոսան խոտգատ մարինը խադկատը ալլա, համան դար զնդգոն զարակ կանջիտա նոգ ազղսավ, տել ուննադը վարձը վավազա գոզստը ու է խազարտամ, համան բար ուղսկանձստը ու է զարդատա, ծամայ ռայ գունդայ ավան نا
نوک پروژه سوسک دینه تاون ایول نرارگم کنستم انقل مام کسنس آل خزون سورپریسته هات پروژه تلون نات سته کنه در غواتین رستجه کستویل دوون آدائی مگای فلدر اما زغن قوه کنیم بانتست برزوندم وزادلای با سته کنم ورنه نکیم انقل مام کسستود اما او ایر تلمنت کنی واتسانوی جو تاکسان ارسوی تزاریما تلیکمپانی ایر انفرماتسون را وقت آبون Столы тенниса чемпионата Хусар Инрестона Миневерта Рамблтой Дуэ Майдана. Ереставахцы десты дзавджика. Туада сазун кэлца уэцы спортсменка тэхсэн фэцэк бэнат бацах стакозаты милена. Хистер карекорды та дэкак сис кокой таманда. Ересты сармагунд пристай иулэв зонг дар хаадисэк амэвэла хизмэтэрнэн зинадай хорзэхчэн эрцэт колэмбиктэ Виктория. Спортсменты бацэтта коттой тренер та джиотэ Мириан, остатэ Лидия, амэвалэтэ Ирина. Я давно готовилась к этим соревнованиям, так как это отборочный тур в СКФО. Я довольна своей игрой, я провела уверенно 5 игр, из 4 из которых я выиграла, одну проиграла и заняла второе место. Нас наградили кубками, медалями, грамотами и денежными призами. Я еще усерднее буду работать, чтобы в будущем году занять первое место. Я хочу достичь максимальных результатов в этом виде спорта. А сейчас мы будем готовиться к чемпионату СКФО, который будет проходить в Кабардино Болгарии, город Нальчик. И я надеюсь, там тоже покажем хорошие результаты. На соревнования меня подготовили Ирина Валиева и Мириан Джоев. Я Амада Койва и поздравляю всех с наступающим Новым годом. Нурта Базонга от Нареспублика и Бунагада Баракан Антима. Абон на республика и у Ирбуна Гадуа Дафагарма Дудуа Дасградуса. Райсом Дюнфензем Дикабере Знару Району Дзен Ивгасес Дуа Дафагарма Дбуна Иван Дасградуса Хсеве Таю. Дзау Району Ивгасес Дбуна Фараст Градуса Хсеве Дуа. Куайса Ивгасес Дбуна Авт Градуса Хсеве Ив. Ленингору Району Дар Ивгасес Дбуна Иртен Дасградуса Хсеве Таю. На республика столица Цхинвалу, Уэлдафа Кармат Бунайс Хиззен Дуодес Градус Мехсев Тодзен Ирте Градусы. Ахан выдасты от Сахатмана Бастер Цавгат Саута. Стан Зағын Нанук Фимбалдмай эфирі.